Պետք է Պարոն նախագահ, թեև առիթ ունեցել եք հարցերի պատասխանել, այդուհանդերձ մենք մինչ գալիս ենք այստեղ դատական նիստերի, պարզվում է խաղաղությունն էլ գալիս է Հայաստան ռուսական ցորենի ու ղազախական ցորենի տեսքով։ Այս խաղաղության իրատեսականությունը ինչպես է գնահատում, եթե օրինակ Ալիևը որոշում է Սևանին հասնել եւ անվանել ինչ-որ ֆանտաստիկ անուններով։ Ես չեմ տեսնում խաղաղություն։ Պարոն նախագահ, այսօր Չեմ տեսնում, ուղղակի չեմ տեսնում։ Պարոն նախագահ, այսօր նախատեսված չէ ձեր գործող նիստը, մանրամասնեք ինչն է պատճառը, ինչու է նիստ նշանակել։ Կգնամ նիստի կտեսնեմ։ Կարծում եմ Անսպասելիությունը ինչով եք պայմանավորում։ Կիրառված խափանման միջոց բացակայելու արգելքը երկու գործով էլ վերացվել է եւ այժմ կարծես թե փորձում են նորից խափանման միջոց ընտրել։ Ամենայն հավանականությամբ, բայց նիստը կլինի։ Իսկ դուք դատարաններին հայտնել եք բացակայելու արգելք խափանման միջոց ընտրելիս, որ ցանկանում եք Չէ, փակ է քննել այդ հատվածը, զուտ առանց մանրամասների մեջ։ Դռնը փակից ես ինչի՞ց պիտի ձեր տեղեկություն։